Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից համազգային նպատակների իրականացման եւ հայրենիքի հզորացման եւ բարգավաճման երթվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ շահերի պահպանմանը անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար շնորհակալ եմ Շնորհակալություն Տիկին Կիրակոսյան պարոն Հակոբյան համեցեք կենտրոնական անդունդը Արդյոք ձեզ հարգելի գործընկերներ արդյոք ձեզ հարգելի հայրենակիցներ Անուն համազգային նպատակների իրականացման եւ հայրենիքի զորացման բարգավաճման երթվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորությունները պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները նպաստել Հայաստանի Հանրապետության իշխանության եւ շահերի պաշտպանմանը անել ամեն ինչ քաղաքացիական եւ համերաշխության ազգ